Շառնակենք, եթերը եւ խնդրեմ, ինչ խոհանոցանցնելը, ովքեր են այն բախտավորները, որոնց մասին աստղագուշակը հուշումներ կանի։ Մինչև դրան անդրադառնալ, Հովհաննես, ասեմ, որ իսկապես մեր նախորդ հյուրից հետո, Բարոնաջյանից հետո, այսպիսի մի հետաքրքիր զսպման մեխանիզմ է աշխատում ներսումդ եւ սկսում ես վերանայել քո մասնագիտական կարողությունները ու դե փորձում ես բոլոր դեպքերում այդպիսի հյուրի ներկայությունից հետո ինչ որ էլ ավելի խիստ վերաբերվել քո աշխատանքին, այդպես չէ։ Այո, կա նման մոտեցում, բայց զուր չէր, որ ես նրան հարցրեցի, եթե ձեր ձայնը, հա, օշտված չլնեիք նման ձայնով, ապա ինչ կանեիք։ Այնպես որ միշտ չէ, որ դե ամեն մեկը իր ֆորմատին համապատասխանել է պետք։ Մեր հաղորդումը առավոտյան ֆորմատ է, ձևաչափը, մենք քիչ-ինչ կարող ենք այդքան էլ զուր չլներ, հա, տարբեր, ուրեմն, երևույթների հանդեպ, ամեն դեպքում առավոտ է մի քիչ ավելի թեթև պետք է մատուցել։ Բնականաբար ես չեմ առաջարկում աստղագուշակը ընդերցել այս ձայնով եւ ինձ մոտ այդպիսի տպավորություն է, որ դու հիմա սկսելու ես աստղագուշակը ասել։ Արյուծներ։ Արյուծներ։ Լավ, շարունակելով անցնենք արդեն հաջորդ վեցնյակին, որոնք որ մեր հաղորդման երկրորդ հատվածում են միշտ սպասում իրենց հուշումներին եւ կշերքներ։ Դուք ավելի ուժեղ եք, քան կարծում եք, շրջապատող մարդիկ կարող են հայտնաբերել, որ դուք կարող եք կատարել ցանկացած ծավալի աշխատանք, փորձեք ստանձնել նոր գործեր եւ խնդիրներ ու կտեսնեք, թե դրանք ձեզ ուր կտանեն, ուր կհասնեն։ Կարիճներ։ Այսօր սիրելիի հետ շփումը կլինի ծանր աշխատանք, որի համար արժեր վճարել մի կլոր գումար, սակայն դուք ինքներդ եք ժամանակին նման որոշում կայացրել, հիմա էլ վճարում եք դրա համար, թող նույնիսկ դա այդքան էլ հաճելի ընթացք չլինի։ Աղեղնավորներ, օրը կարող է լինել շատ բարդ, նախորդին ասված չմտածված խոսքերը կարող են ձեզ վերադառնալ ավելի վատ տեսքով, եւ դուք մի ամբողջ օր ստիպված կլինեք վճարել աննշան սխալների համար անգամ։ Այս եղջյուրներ, մերձավորները ձեր ուշադրության կարիքն ունեն, իսկ այդ պատճառով մի կողմ դրեք այն բոլոր պարտականությունները, որոնք կապված չեն բարեկամների եւ ընկերների հետ։ Նրանցից մեկը գտնվում է հուսահատության եզրին, սակայն բարձրաձայն օգնություն չի խնդրում, ըստ որ ուշադիր եղեք մտերիմներին։ Ջրհոսներ, այսօր ինչ էլ որ պատահի, մի տխրեք, նույնիսկ եթե որևէ խնդիր լինի սիրելիի հետ հարաբերություններում։ Կյանքն այդպիսով չի ավերջանում եւ ձեր հարաբերությունները նույնպես, պարզապես շուտով կհաշտվեք եւ կվայելեք հանգստություն, չէ՞ որ փոթորիկից հետո կրկին հանդարտություն է լինում։ Եվ վերջապես ձկներ, այսօր ձեզ մոտ ամեն ինչ հիանալի կլինի միայն այն դեպքում, եթե լինեք հանգիստ եւ հավասարակշռված։ Եթե դուք նյարդայնանաք, ապա ձեզ չի հաջողվի կատարել ոչ մի պիտանի գործ, ինչն էլ կարելի է ենթադրել, որ չի նպաստի տրամադրության բարձրացմանը։ Այսպիսին էին հուշումները աստղակերպի հաջորդ վեցնյակի եւ առհասարակ 12-ի այսօրվա օրվա կանխատեսումներին վերաբերյալ։ Բնականաբար ես բայց կուզենայի մինչ շարունակելը այդ մի մեջ վերում անել, որովհետև չհասցրեցինք ուրեմն կարդալ մեկ հաղորդագրություն, որը կարծում ցանկալի կլինի, որպեսզի կարդանք։ Լիլիթ Սարդարյանն էր գրում ես այդ պահին, ուղիղ ուրեմն եթերի ժամանակ։ Բարև ձեզ, իմ սիրելիներ, ողջունում եմ ձեզ եւ ձեր հյուրին։ Ես մանկուց հիշում եմ մեր շատ սիրելի պարոն Նաջարյանին, պապիկս միշտ ռադիո էր լսում եւ բոլորի ձայնը անգիր գիտեմ։ Ուզում եմ ասել, որ շատ ենք սիրում նրան, մաղթում ենք հաջողություն եւ երաժշտություն։ Ես խնդրում եմ նրան փոխանցեք, որ անչափ սիրում ենք իրեն եւ իր ասմունքը, շնորհակալ ենք, որ դուք կաք։ Հուսանք պարոն Նաջարյան կլսի կամ լսեց ընթացքում այս ամենը։ Ու մենք YouTube-ում էլ տեղադրում ամեն դեպքում մեր կայքում, այնպես որ կարծում ձեր բարեմաղթանքը հասանելի կլինի նաև նրա համար։ Դե իհարկե այս պահին բնականաբար պետք է տրամադրենք մեր եթերը, եթերաժամանակը այս հատվածի Արտուրին եւ տեսնենք, թե ինչ հետաքրքիր բան է պատրաստելու, ինչպես հասկացա այսօր փոքր քաղցած կմնանք, բայց կզովանանք։ Խնդրեմ, Արտուր, ինչ եք ներկայացնում։ Դժվար թե քաղցած թողենք, որովհետև ես ամեն ինչից մի փոքր շատ եմ առել, որ կարողանանք օգտվել, բայց սկսենք արդեն մեր նախապատրաստել ենք արդեն տակ ջրի մեջ լցրել եմ ես 250 մլգ ջրին։ Ես լցրել եմ 350 գրամ շաքարավազ, մի փոքր հարել եմ, մի փոքր այսպես խառել եմ տակ ջրի։ Հիմա մենք պետք է բլենդերով խփենք, որ մնացած սորսը։ Ես տեսնում եմ, որ խոհանոցային հատված Արտուր քեզ մոտ ընթարցակվել է, մեծացել է։ Քեզ չէր հերիքում, այո, խոհանոցի այս։ Բանջան պայման դրեց, ասաց, եթե ուզում եք պրոֆեսիոնալ խոհանոց,
ինձ համար տեղակայք երկրորդ կացան Ջերոցը, ասացին լավ, Ջերոց չէ, բայց կացակ տեղադրենք։ Որովհետև պետք է գալիս։ Ես բաներ եմ պատրաստում, որ երկու տեղ պետք է միար ժամանակ պատրաստենք, դրա համար էլ այսպես տեղադրենք եւ հարենք։ Արտուր, ես մոռացա ինչ արվել սկզբում, հա։ Շաքարավազը 350 գրամ շաքարավազ, 250 մլգ ջուրը միասին մոտ 5 րոպե տաքացրեցի, ոչ թողեցի եռա, 5 րոպե տաքացավ։ Եվ արդեն այդ նույն մասան բլենդերով հարում ենք, որ շաքարավազը լիարժեք լուծվի։ Ստանում ենք սիրոպ, քաղցր, այս սառոցը տեղադրենք այստեղ եւ սկսենք արդեն մեր այսպիսի ամանի մեջ կտրատել ելակը։ Անի, դու կարաս օգնես։ Ես կարող եմ օգտվելով։ Օգտվելով։ Լսեցիր վերջում, անի, օգտվելով։ Իսկ ես գնացի դանակ վերցրեցի։ Այսինքն ես քեզ։ Ուաու։ Սա իսկապես պետք է կտրել, որ կարողանար օգտվել։ Այսպես 4 մասի մասնատելով ելակը։ Արտուր, իսկ որտեղ այս մեծ ելակները այսքան հասում։ Չասեմ որտեղ, իսկ խանութից եմ գնել։ Նու նկատի ունեմ տեղականն է։ Հա, ես ենթադրում եմ, որ Մասիսի կողմերից, որտեղ ամենախոշոր տեղական ելակները այնտեղից են լինում։ Հա, ինձ միջալոց փորձել եմ, շատ հանդեղ է։ Եվ պատճառը կարծում եմ գիտեք, որտեղ Մասիսի շրջանում խոնավություն կա, եւ այսինքն ջրառատ է այնտեղ, եւ մի ժամանակ բավականին լավ արև կա այնտեղ։ Երևանի շատ մոտ է գտնվում եւ Մասիս գյուղը, Մասիս շրջանը, եւ նաեւ ինչու՞ չէ Արարատյան դաշտավայրի ուրեմն հատվածում նույնպես։ Ահա, մենք արդեն մի քանի հատ շերտերով ենք սառոցը լցնելու։ Եթե Արտուր ասեմ, Միացյալ Նահանգներում շատ հետաքրքիր ուրեմն սովորություն կա, այնտեղ տարբեր միջոցառումների ժամանակ, ինչպես նաեւ տանը հաճախ մարդկանց շատ հետաքրքիր ուրեմն ըմպելիքներ են պատրաստում, կտրատում են տարբեր տեսակի մրգեր, լցնում են մի մեծ այսպես հսկայական ապակյա տառայի մեջ, լցնում են այնտեղ ջուր։ Այո, ես տեսել եմ ալկոհոլային, որ լցնում։ Նաև ալկոհոլային տարբերակը նույնպես կա, բայց ոչ շատ, ուրեմն սուր ալկոհոլային, հա։ Իսկ հետո այսպես պետք է ըմպել։ Պունշի մասին չի խոսքը։ Դա պունշն է քո ասածը, ոչ։ Այնտեղ մի քիչ այլ կերպ է։ Եվ թողնում են 1 օր, 2 օր, այնուտե բավականին սառը վիճակում մատուցում են, ինքը նույնպես նմանվում է լիմոնադի, բայց շատ չէ, մենք գազավորված ենք անելու։ Արթուր, սա էլ կարող եմ օգնել, սպասի։ Օգնի, ես գիտեմ, որ դու կարող ես օգնել։ Ես ասացի, չէ, շատ եմ գնել, որ կարողանանք։ Ես գիտեի, որ գալու ես, ու հաստատ օգնելու ես։ Նա, բա ի՞նչ է կարել այն ժամանակ, երբ ես չեմ եղել։ Ո՞վ է օգնել Արթուրին։ Ոչ ոք, անիջան, տեղից գազավորում։ Ահա, այս թողումը օգնելու համար հասկացա։ Լայմը այսպես տրորում ենք, որ կարողանա հյութը արագ դուրս գա։ Իսկ սառուցի շերտը հաջորդ չեք լցնելու։ Լցնելու ենք։ Հիմա լցնեմ ես։ Լից։ Մի փոքր շատ քիչ ճզմում ենք, նոր գցում ենք մեջը։ Տանական լիմոնադ, հա։ Այո, տանական լիմոնադ ենք պատրաստում եւ մեր տանձը այսպես պատկամիսը հանում ենք, մասնատում ենք մորը։ Արտուր ջան, ես պետք է քեզ խնդրեմ, շոկ ամբրանը կրկնես այս ամեն ինչ, որտեղ դեռևս եղանակը այդքան էլ ուրեմն շոկ չի, բայց ամբրանը կարծեմ այս տարի բավականին շոկ է լինելու, այնպես որ մեզ կոգնի։ Այսպես, դու արդեն հասկացա ես։ Ինչպես ես։ Բացի օգնելուց նաև օգնում եմ։ Մասնագիտացած էր ոնց որ թե անի, հա, այս գործը։ Արդեն պատրաստված է եկել անին։ Հանգիստը լավ ազդել է։ Արդեն մենք լսնենք մեր սառույցը, չէ՞, մենք շորտը։ Այս սիրուպից հետո կլսնենք։ Այսպես։ Իսկ օրինակ Արթուր, կարող ենք սիրոպը պատրաստել ոչ թե շաքարավազով, այլ մեղրով, մեղրաջուր։
Կարող ենք պատրաստել մեղրի համար շատ ուժեղ կգարտ։ Ես խնդրեի մի պայմանի ցուցադրենք ինչ է անելու Արտուրը, քանի որ նա լցնելու է հանքային ջուր եւ հաշվի առնելով որ այդ հանքային ջուրը կոնկրետ ընկերությանը պատկանում, լուսյան չվերածվի գովազդի։ Ինչևէ, լցրու Արտուր, ես կնկարագրեմ։ Արտուրը բացում է ուրեմն ջուրը, այնուհետեւ այդ հանքային գազավորված ջուրը լցնում է անմիջապես այս լիմոնադի համար նախատեսված տառայի մեջ։ Այսպես, չնայած նրան, որ 3 պղպջակի փառատոն ավարտվեց, այնուամենայնիվ այդ մեզ մոտ նոր է սկսվում։ Եվ այսպես, իրեպ ասեմ, ես գնացել եմ Հյուսային Պողոտա, երեխաները շատ-շատ էին, բայց ինչպես միշտ ծնողները կարծում եմ ավելի շատ հաճույք են ստանում պղպջակներ անելուց, քան երեխաները, որտեղ բազմաթիվ ծնողներ իսկապես մասնակցում էին այդ փառատոնին եւ դա երեք էր։ Հա, Կիրակի օրը։ Ընտրությունների հետ զուգահեռ չխանգարեց։ Զուգահեռ ընտրություններին Հյուսային Պողոտայում։ Ահա։ Եվ այսպես, մեզ մոտ պատրաստ է։ Իսկ ինչքան պետք է մնա։ Մեզ մոտ պատրաստ են, ո՞րն է։ Պատրաստ է, արդեն կարող ենք լսնել մեզ մոտ։ Մենք։ Մեկ հարց եմ տամ Արտուր։ Եթե այլ լցրեցի ջուրը պակասեց, կարող ես հետո ավելացնել դարձյալ, քանի անգամ։ Ավելացնել կարող ենք, բայց սիրո պետք է ավելացնենք, որ լի բաժակ տաս։ Այդ։ Մի անգամ էլ ենք պատրաստել, ես բաժակների մեջ էի պատրաստել այստեղ։ Հա։ Այսպես։ Հիմա նայեք, նույն բանը կարող ենք այստեղ կատարել լսնելով։ Իս ելակը որտեղ է ձեզ առել։ Լսնելով գնել ներողություն։ Սիրոպ։ Քի լավը չէ՞։ Լավն է։ Ելակամոլ։ Չենք նկարում, չենք։ Լավ, cheers։ Վերադարձը շնորհակալ Խաչիկյան։ Շնորհակալություն։ Ես իսկապես կարոտել էի տաղավարը գործընկերներիս եւ իհարկե մեր անգրկնելի գովազները։ Դե ինչ Արտուր, այսօր մենք մեր քաղցը լրացնում ենք այս զովացուցիչ ջոկելիկով։ Եվ ինչու՞ չէ, նաև այն ելակով, որը դեռ մնացել է։ Որը որ մնացել։ Եվ վայելեք այս բանը, կարծում եմ, երաշտություն, ինչ մենք կվայելենք ուրեմն այս կոկտեյլը, հա, այդ դեպքում լիմոնադը, գովազդը այս բանը, որից հետո վերադառնանք տաղավար եւ կներկայացնենք մեր հաղորդման երկրորդ հյուրին, համեցեք։ Դեն շարունակենք հաղորդումը։ Ինձ մշտապես շատ հաճելի է, որ տաղավարում երիտասարդ սենդի ներկայացուցիչներ են, հատկապես նման ներկայացուցիչներ ներկայացնում են հյուրերին, այնուհետև բացատրեմ թե ինչու։ Մեզ հյուրին կարել են Անի Հովանիսյանը եւ Անդրեյ Զաքարյանը։ Դրանք հանդիսացել են վերջերս Space Up Challenge մրցույթի հայաստանյան փուլի երկրորդ տեղի ուրեմն մրցանակակիրներ հաղթել են եւ հանդիսում են Von Team-ի անդամներ։ Նաեւ ասեմ, որ նրանք Հայաստանում Մոսկվայի Լոմոնոսովի անվան պետական համալսարանի մասնակցող ուսանողներն են։ Բարի ձեզ, ինչպե՞ս եք։ Լավ։ Նախ ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Որ հարցնում ենք, անկեղծ ասեք, ինչպես եք, լավ եք, վատ եք, որտեղ սովորաբար ուսանողները, հա, իրենց լարված ուսման ընթացքում հաճախ իրենք էլ չեն հասկանում, թե ինչպես են դրանք։ Այդ ձեզ հարցնում եմ, որպես ուսանողներ, լավ եք, լավ եք։ Դժվար է ուսուցանել, հեշտեք ուսուցանում առասարակ, ինչպես եք ձեզ զգում այս ժամանակաշրջանում։ Դե հիմա քնություններն են արդեն մոտիկա։ Դրա մասին եմ խոսում։ Այդ ցանկությունը դա ինձ հետաքրքիր է, ինչպես է անցնում այս ձեր քննական շրջանը, որտեղ սովորաբար ասում են, որ մարդու կյանքում ելնում են մի քանի ստրեսային եւ դեպրեսիան իրավիճակներ, որոնցից առաջին հիմնական ուսանողական տարիներին քննական շրջանում։ Դրանք ձեզ համար ստրեսային են թե ոչ։ Չի կարելի ասել, որ շատ ստրեսային են, բայց իհարկե անհանգստանում ենք, փորձում ենք լավագույնը անել, որ լավ հանձնենք մեր քնությունները։ Առհասարակ լինում է ուսանողների մոտ, որ անհանգստություն չի լինում քննությունից առաջ, նման դեպքեր, նման պատրաստվածություն լինում է։ Դե իմ մոտ հիմնականում չի լինում անհանգստություն, ես լավ եմ պատրաստվում։ Այսինքն լավ ուսուցումը երաշխավորում է հակադեպրեսիոն քննական շրջան։ Դա անդրադառնանք այս Space Up Challenge-ին, ինչու եւ ինչպես առաջացավ գաղափար մասնակցել առասարակ այս պրոյեկտին, խնդրեմ։
Ես կասեմ, անցած տարի ես արդեն մասնակցել եմ այս մրցույթին, որ առաջի անգամ էր տեղի ունեցել։ Մենք հենց կազմակերպիչներն էին կանչել այդ մրցույթին մասնակցելու, քանի որ ես ծրագրավորող եմ։ Դենց ստացվել էր, որ ինչու ոչ, շատ հետաքրքիր մրցույթ է, աստղագիտության հետ սեր միշտ էլ եղել է, այդպիսով առաջին անգամ ուղակի թեթև մասնակցություն էր, այսինքն փորձեր, իսկ երկրորդ անգամ արդեն Անդրեին կանչեցի, որպեսզի արդեն լուրջ ինչ-որ պրոյեկտ անենք ու անպայման ինչ-որ տեղ անպայման ստանանք։ Անդրեի, նույնպես ծրագրավորման ոլորտում, հա, մասնակցել։ Ես մաթեմատիկայի եւ ինֆորմատիկայի ֆակուլտետում եմ սովորում, անին ինձ կանչեց եւ ես եկա։ Ես որքանով հասկացա, մի հետաքրքիր, կարելի ասել, գիտնականների համար շքեղ նախաձեռնություն է կարել, հա։ Վերցրել եք այն բարերը, այդ թերմինները, որոնք շատ ժամանակ, դա իմ համար բավականին զարմանալի երևույթ էր, չեն գործարձում նույնիսկ գիտնականները, այսինքն ոչ կյանքը աշխատում են, հա, բայց այդ թերմինները նրանց համար մնում են օտար։ Դուք ստեղծել եք գրադարան թերմիններ, ինչ է կարը, խնդրեմ։ Վեբ կայք ենք ստեղծել և այդ վեբ կայքում տեղադրել ենք այդ բոլոր թերմինները, որոնք օգտագործում են NASA-ի գիտնականները։ Չկար մինչև դա։ Չէ, եղել էին, բայց մի քանի տեղ մենք այդ ամբողջը միացրել ենք մի կայքի մեջ, և հիմա կարող եք այդ կայքում գտնել ուզած ձեր ուզած թերմինը, բացատրությունը, և փոփոխել, եթե մի բան սխալ է, մեզ ասել, մենք կփոփոխենք։ Եվ ինչպես առաջացավ հենց միտքը, ինչու թերմինոլոգիա, ինչու նման գրադարան ստեղծելու միտք, որն էր, հա, այդ խթանիչ ուժը։ NASA-ն իր մրցույթի ընթացքում տալիս է հատուկ challenge-ներ, ասում եմ, մենք ունենք այսենց խնդիրներ, ու նրանք պետք է լուծում ստանան հենց այս մրցույթի ընթացքում, ու այնտեղ դրված էր հենց ստեղծել երկիր մոլորակի թերմինների բառարանը, ժարգոնային բառերի բառարանը, գրադարան հավաքել, ու մենք հենց այդ խնդիրը որոշեցինք լուծել, այսինքն NASA-ն տալիս է, մենք ընտրում ենք որը։ Ձեզ անձնապես հետաքրքիր է այդ գործընթացը և արդեն ընթացքում սկսեցիք սիրել ու ոգևորվել այդ աշխատանքով, թե պարզապես այսպես մի գիտական աշխատանք էր, որ պետք է անենք, ինչպես անենք, որ ճիշտ լինի։ Չէ, իհարկե, հետաքրքիր է այդ ընթացքով։ Դե մենք էլ ենք գիտնական համարյա։ Համարյա։ Գիտական ստացիաներ փորձում ենք գրել։ Այսինքն գիտական process-ը ձեզ գրավել ամեն դեպքում, հա։ Այդ դեպքում այսպեսի մի հարց, գիտենք, որ հիմա երիտասարդները այնուամենայնիվ շատ տարբեր նախաձեռնություններ ունեն, նախասիրություններ ունեն, և եթե դեռևս տարիներ առաջ նույն կոնկրետ չսահմանեմ, հա, այնուամենայնիվ հասարակության մեծ շերտերում երիտասարդների այնքան էլ տրենդային չէր սովորել, այսինքն լինել խելացի ուսանող, ապա հիմա պատկերը ամբողջովին փոխվել է։ Այդուք հանդիսանում եք Լոմոնոսովի անվան պետական համալսարանի ուսանողներ, հա, Հայաստանի մասնաճյուղի։ Ձեր լավ սովորելը, հա, այ ուսմանը նման վերաբերվումը, լինել խելացի, լավ սովորելը ձեր շրջապատում, ձեր ընկերական շրջապատում ինչպես են ընդունում, տրենդային, այսինքն հարգում են ձեր մոտեցումը ուսմանը, չգիտեմ, զանգարեն, երեխեք, գնում ենք դիսկո, ներողություն, ինձ մոտ քննական շրջան է։ Որն է գերակշռում այսօր երիտասարդ ուսանողների մոտ։ Կոնկրետ մեր համալսարանում սովորելը ավելի կարևոր է, որովհետև մեր մոտ դասախոսները Ռուսաստանից գալիս են 1-2 շաբաթով, ու եթե դու մի օր բաց ես թողում, մոտավորապես մի շաբաթվա դասերի քանակը, այնպես որ բացակայել գնալ ուրախանալ քնություններից հետո։ Մենք գիտենք, որ եթե հիշում ես Սանի, ես կարտացի, որ Մոսկվայի հենց Լոմոնոսովի համալսարանը այս տարի հավաքում է 100 ուսանող և բավականին լուրջ մրցույթ էր, և այդ ուսանողները զբաղվելու են տիեզերագրության խնդիրներով, հա, նոր ֆակուլտետ է։ Կա արդյոք երազանք նման, մանավանդ որ մեկը ծրագրավորող է, մյուսը մաթեմատիկական ուրեմն ուղղվածություն ունի, կա նման երազանք կամ, չգիտեմ, ցանկություն այն նման մի նախաձեռնության մասնակցել, և միգուցե, չգիտեմ, վաղը մյուսօր ունենանք առաջին ոչ միայն ազգությամբ, հայ, որտեվ ազգությամբ այդ տիեզերագնացուն ենք, այլ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, իդեմս նրան, առաջին տիեզերագնացը, թե մի քիչ իրատեսական չի ձեզ համար այդ ամեն ինչը։ Ինձ օրինակ միշտ ավելի շատ հետաքրքրում է հենց գիտական կողմը աստղագիտության, այսինքն ոչ թե հենց թռնել, տեսնել մոլորակները եւ այլն, այլն հենց տեղում գիտությամբ զբաղվելը, բայց ինձ թվում է հաստատ այստեղից երկիր մոլորակից ուսումնասիրել։ Բայց ինձ թվում է հաստատ կլինեն մարդիկ հենց Հայաստանից, որ կուզենան կհետաքրքրեն։ Դու այդ մարդկանցից ես, թե ոչ, չէ՞։ Ճիշտ ասած, ես էլ այդ մարդկանցից չեմ։ Ինչու՞։
Ինձ էլ ավելի շատ հետաքրքիր է գիտնական աշխատանքը, ոչ թե գնալ դիեզերք։ Լավ, դիեզերք հարասարակ, այդ ծրագիրը, որ դուք մշակել եք, ամեն դեպքում միտված է NASA-ին նույնպես օգնել, այսինքն ուսումնասիրել և աջակցել նաև գիտնականներին, գիտական աշխատանքների։ Հետագայում ինչ գործեր եք կամ կա ինչ-որ միուղություն, որը դուք այ հիմիկվանից այս պայցի վեր արդեն ծրագրավորել եք, որ այդ ճյուղն եք զարգացնելու, այսինքն որն է լինում հայ գիտնականների աշխատանքների հիմքը հետագայում։ Կոնկրետ այս մրցույթում, որ մենք ստեղծել ենք այս բառարանը, մեզ խորհուրդ տվեցին շարունակել ու թարգմանել հայերեն, այսինքն գիտնականների օգնությամբ նույն բառարանը թերմինների ժարգոնային բառերի թարգմանել հայերեն ու թույլ տալ, որպեսզի հայ գիտնականներն էլ օգտվեն, այսինքն բոլորի համար հասանելի լինի եւ մարդիկ, ովքեր աստղագիտությամբ են հետաքրքրված Հայաստանում, այսինքն դեպի Հայաստան։ Այսինքն շարունակեք նաև համալրել։ Հետագայում միակ ուղղությունը չի լինելու էլի, այդ ուղղակի կոնկրետ այս պրոյեկտը։ Այ գիտենք, որ հիմա կիբեր հանցագործությունները աշխարհում բավականին արդիական են, չի դեմ ձեր համակարգիչները վնասվել են արդյոք վերջին վնասակակիրից թե ոչ, բայց այնուամենայնիվ որպես ծրագրավոր կա արդեն հիմա որոնցը մի տեսլական, այ որ մեծանամ, ավարտեմ բուհս, զբաղվելեմ այս ուղությամբ, մշակելեմ այս կամ այն նախագիծը։ Ես կոնկրետ վիրտուալ իրականությամբ խաղերի ստեղծումը հենց վիրտուալ իրականության մեջ, այսինքն խաղեր, որը վիրտուալ ենք խաղալու ապագայում, որովհետև դա զարգացող շատ մաս է խաղերի ստեղծման մեջ, ու իմ կարծիքով մարդիկ շատ հետաքրքրված կլինեն, այդ ուղությունը շատ խնդիրներ է լուծում, որ մարդիկ օրինակ չեն կարողանում օրինակ քայլել կամ ինչ-որ տենց խնդիրներ ունեն, վիրտուալ իրականությունում կարող են անել իրենց երազանքների։ Զգացվում է Armlab-ի հետ շփման հետևանքները, որքանով հասկացա։ Իդեպ, նաև նրանք էին, չէ՞, նախաձեռնողները հանդես եկել այդ ընկերությամբ, հոսքը գնում է այդ վիրտուալ իրականությամբ զբաղվող ընկերության ղեկավարի մասին։ Ձեզ մոտ ինչպես էր այդ առումով, հա, մեկ ինչ-որ մի բան, որը… Ես երևի ուզում եմ զբաղվեմ արհեստական ինտելեկտով, ես չգիտեմ, գիտեք դուք… Գիտենք, որ հիմա բոլոր երկրները, հատկապես Չինաստանը, միլիարդավոր դոլարներ է ծախսում և նպատակ է դրել մինչ այս տարվա վերստեղծել աշխարհում ամենահզոր համակարգիչը, որը նաև միտված կլինի այլ դառնալ առաջին իսկապես վիրտուալ ինտելեկտը, այդպես է թե ոչ, եւ եթե դուք կարող եք… Այդ մասին ես ճիշտ ասած չգիտեմ, բայց այդ ուղությամբ եմ ուզում գնալ։ Լավ, այդ դեպքում եթե պահանջվի երկիրը, երկրի սահմանները լքել, եթե պահանջվի քաղաքացիությունը փոխել, այսինքն այդ առաջընթացը, այդ նպատակին հասնելու համար ինչ-որ բաներից հրաժարվել պետք լինի, պատրաստ եք թե ոչ։ Ես այսինքն ստեղից գնալ։ Այո, եթե Հայաստանը հնարություն չտա ձեզ զարգացնելու, ձեր գիտական պոտենցիալը ամբողջությամբ սպառելու։ Այո, ես կգնամ, բայց աշխատելուց հետո անպայման հետ կգամ։ Եվ ինձ թվում է, տենց ավելի կզարգացնեմ Հայաստանը, եթե աշխատեմ, հետո մի բան հայտնաբերեմ կամ… Եվ իհարկե հստակ ճիշտ պատասխան։ Եվ իհարկե, երբ Հովանեսը խոսեց թրենդերի մասին, թե ինչ է թրենդային այսօրվա երիտասարդ ուսանողների շրջանակներում, այն ինձ իսկապես հետաքրքիր է, թե գիտնական, այսպես գիտական մասով ուղղված ուսանողները արդյոք ընթերցում են գրականություն, գեղարվեստական, ինչ են սիրում լսել, եւ այդ հատվածը, հա, ոչ գիտական հատվածը ինչով են լցնում։ Օրինակ, ես լրագրության բաժնի ուսանող եմ, կարող եմ ասել, որ գեղարվեստական հենց գրականություն շատ են սիրում կարդալ, օրինակ հենց մեր համալսարանում բավականին, այսինքն գրքերը իրարից գնում են ամեն տարբեր աղջիկային, տղաներից աղջիկներին եւ այլն եւ այլն, եւ գրքերի հետ խնդիր չկա։ Այդ հարցով կարող եմ տենց։ Եվս մեկ հարց գրքին ավելի այսպես երիտասարդական կյանքին վերաբերվող, հայ գաղտնիք չէ, չեմ ուզում անվանական անդրադառնալ, բայց շատ ուշակ, շատ հայկական բուհեր այդպեսի մեծ համբավ չունեն, հա, ուսման ծրագրերի տեսակետից, այսինքն կարելի է ուսուցանել այդ 4 տարին կամ 6 տարին եւ ավելի թեթեւ ուսուցանել, առանձնապես չտանջվել, վերցնել այդ դիպլոմը, ձեր բուհը առանձնանում է նրանով, որ այնտեղ իսկապես պետք է սովորեն բարձ ունի իմաստով, հա, ինչու ընտրեցիք նման ճանապարհ, գիտակցելով, որ ուսումը այսօր շատ կարևոր է կյանքում, թե
ծնողների այսպես դրդումներն էր ամեն դեպքում, մենակ ընտրում անկեղծ պատասխանել։ Չէ, ես իսկականից ուսման հետևից գնացի, գիտեի, որ Մոսկվայի պետական համալսարանը դա աշխարհում շատ հայտնի է և մտնում է 50 երևի լավագույն բուերի 50-ի մեջ, դա էր պատճառը, այսինքն նպատակային ցանկություն ունեի ուսուցանելու, նույնիսկ իմանալով, որ այդ 4 տարին բարեզգունի մաստով ամբողջությամբ նվիրել եք ուսման, ձեզ մոտ ինչպես էր։ Օրինակ ես իմ ֆակուլտետը, որ ընտրել եմ, հենց Մոսկվայի պետական համալսարան գիտեի, MGU, դա շատ բարձր որակ է, շատ բարձր level է, ու ես ընտրեցի հենց լրագրությունը, որտեղ գիտեի, այնտեղ մենակ ոչ թե սովորում ենք, այլ պրոյեկտներ ենք անում, ու ինձ դա շատ է հետաքրքրում, որտեղ անդադ 4 տարի սովորելն էլ շատ բարդ է, ու ընտրեցի, որ համ սենց պրոյեկտներով, համ ուսուցանալ։ Բայց ծնողների որոշումներ, թե։ Չէ, հենց ես եմ որոշել կոնկրետ իմ համ ամեն ինչը։ Ես մի քիչ խճճվեցի այդ լրագրավորող, լրագրող ո՞րն է մասնագիտությունը։ Ո՞րն է մասնագիտությունը, հա։ Գիտությունը աստղեր, տեզերք։ Ես դպրոցի դպրոցական տարիների ժամանակ արդեն ոնց որ ծրագրավորումն էի ընտրել ու ինքս եմ սովորել եւ Թումոյում եմ, եթե գիտեք, սովորել հենց ծրագրավորումը խաղերի ստեղծում, բայց ցավոք սրտի Հայաստանում խաղերի ստեղծման ինչ որ համալսարան չկա, որպեսզի սովորեմ հենց այդ ճյուղը եւ դրա համար որոշեցի լրագրությունը ու իրար հետ շատ հեշտ է գնում, որովհետև հիմա գեյմիֆիկացիան է գնում լրագրության մեջ, այսինքն խաղեր են ստեղծում, ինչ որ լրագրողական հետաքրքիր հետախուզությունների մասին եւ այլն եւ այլն, եւ այդ ամեն ինչը իրար հետ կարելի է շատ հետաքրքիր միացնել։ Ինչպես եմ լինում է սովորաբար երիտասարդների մոտ, մեկ հետաքրություն չեմ ունեմ, այլ բոլոր ուղղություններով նրանց հետաքրքրում է։ Լավ, եկեք մի պահ եւս մեկ անգամ ընդհատվենք, գիտենք երաժշտություն, այդուհետև կշարունակենք, հիշեցնեմ, որ մենք աշխատում ենք ուղի եթերում, եթե կլինեն հարցեր, կարող եք նրանք հնչեցնել այս պահին հենց Facebook-յան մեր Edge-ի միջոցով, համեցեք։ Լավ, շարունակենք հաղորդում, հիշեցնեմ, մեզ այսօր հյուրընկալել են երիտասարդ ուսանողներ Անի Հովանիսյանը եւ Անդրեյ Զաքարյանը, նրանք մասնակցել են Space Up Challenge այդ հետաքրքիր միջոցառմանը, որը ի դեպ կազմակերպել է NASA-ն աշխարհի տարբեր ծայրամասերի երիտասարդներին հրավիրելով մասնակցելու այս նախաձեռնությանը, եւ նրանք մշակել են մի հետաքրքիր կայք, որից կարող են օգտվել այդ թվում նաեւ գիտնականները։ Մեկ հարց, ինձ հետաքրքիր է առասակ, դուք ինքներդ այնտեղ աշխատանքային պրոցեսի ընթացքում հանդիպեցիք տերմինների, որոնք ձեզ համար նույնպես հետաքրքիր էին, զարմանալի էին, կարող եք մի քանի հատ, մի քանիսը առանձնացնել, թե պարզապես արխիվացման և կազմակերպչական այսպես ավելի աշխատանք էիք իրականացնում։ Հա, այդ աշխատանքն էինք իրականացնում, բայց հանդիպեցինք նաև von terminin, դա մեր թիմի անունն է, բայց մենք չգիտենք, որ այդպիսի թերմին էլ կա։ Ինչ է նշանակում virtual on network։ Եվ դա զուգադիպեց ուղղակի, մենք չգիտենք։ Հա, չգիտենք, պարզապես գիտենք, այսինքն որպես հաղթող, հա, winner։ Չէ, vona իսլանդերենից ենք թարգմանել, hope նշանակում է հույս։ Ու տենց ինչ որ մենք հույս ունենք, որ այս տարի կհաղթենք, ու այդպեսով։ Օքեյ, առաջին տեղի, հա, մրցանակակիրները ինչ ծրագիր էր նրանցը։ Առաջին տեղը Locotech team-ն էր, երկու տղա էին Էջմիածնից, նրանք ներկայացնում էին IG-ի, որում սենսորների օգնությամբ, եթե օրինակ զգում էր, որ հողի մեջ խոնավությունը քիչ է, ջրում էր IG-ին, կամ եթե զգում էր, սենսորները զգում էին, ինչ որ մարդիկ են մտել հողատարածք, ազդանշաններ են ուղարկում հենց տիրոջով, որ այդ այգու տերն է, և զգուշացում եմ, որ ինչ-որ մեկը մտել այգի, այսինքն մարդկային գործոն վերանում է, այլևս մեքենան է, սենսորները իրենք ինքնուրույն ամեն ինչ կարգավորում են։ Ես գիտեմ ինչի համար է այդ աշխատանքը միտված, դրա մասին կասեմ անմիջապես գովազդից հետո, գովազդ այս պահին։ Լավ, շարունակենք, ես կուզենայի նաև անդրադառնանք մի պահ, այ դուք վայելեցիք, հա, այս լիմոնադը, ձեզ դուր եկավ, խնդրեմ ձեր կարծիքները հայտնեք։ Այո, շատ համով է։ Սենց բան հլը չենք փորձել։ Շատ լավ, ուրեմն։ Փորձելու եք ձեր հմտությունները, բացի այ դուք որքանով հասկացա, եւ լրագրություն, եւ փորձում եք այլ ոլորտներում, հա, նախասիրություններ, ես տեսնում եմ դուք սպորտային կեցված ունեք, ինչով եք զբաղվում։ Տենիսով էի զբաղվում մի ժամանակ, բայց հիմա այդքան շատ ժամանակ չունեմ, հել չեմ զբաղվում տենիսով։ Մեծ տենիսով։ Մեծ տենիսով։ Ինչու՞ չունեք այդ ժամանակը։
Դե հիմա դասերն են տենց այդ շատ ժամանակ։ Ամառ ինչ եք անել, այնց հետակի օգտագործելու եք ամառային շրջան, թե կրկին փորձելու եք պատրաստվել հաջորդ տարվա։ Ոչ, ինձ թվում է սպորտով կզբաղվեմ, բայց չեմ մտածել հլը ինչ եմ անելու։ Երկրորդ կուրսի ուսանողներ եք նշեցիք եւ հետաքրքիր է ավարտելուց հետո բակալավրը, մագիստրատուրա, կա հետո արդեն ասպիրանտուրա, կա առհասարակ այլ տարբերակ երկրորդ մասնագիտացում, արդեն կողնորոշվել եք թե դեռ ոչ, կամ արտերկիր ուսում շարունակել։ Դու կարող ես բացի այո կամ ոչից երկար պատասխանել, որտեղ ի՞նչ ծրագրեր ունեք այ ապագայում։ Ունեք հիմա պլանավորված ծրագրեր, հա, ուսման հետ կապված աշխատանքի։ Հենց այսինքն ինձ թվում է, ես կշարունակեմ հենց խաղերի ստեղծումը, լրագրությունը իրար հետ միացնելով, ինչ-որ հետաքրքիր պրոյեկտներ, ու այսինքն մագիստրատուրա ու պրոյեկտներ, այսինքն իրար հետ ամեն ինչը։ Ես պատկերացնում եմ ինչ խաղեր են վաղը այսօր մեզ սպասում, հա, վիրտուալ խաղ լրագրողների մասին, որոնք պետք է անմիջապես վիրտուալ մասնակցեն տարբեր գործընթացների և օրինակ վիրտուալ լուսաբանեն ընտրությունները, շատ հետաքրքիր խաղ կլինի, էքստրեմալ ասեմ ձեզ, տարբեր իրավիճակներով լի։ Դուք այ դուք ունեք ծրագրեր, արդեն պատկերացում եք ինչով եք զբաղվելու կյանքում, ինչպես եք ձեզ ռեալիզացնելու։ Դեռ չունեմ, բայց ինձ թվում է մասնագիտությամբ եմ գնալու, իմ մասնագիտությամբ, մաթեմատիկայով, ինֆորմատիկայով։ Գիտե պանին հարցրեց, այ հարցրեց, հա, ինձ հետաքրքիր, Հայաստանում կա պոտենցիալ հեռանկար մաթեմատիկական կրթություն ունեցող ուսանողի համար։ Չի գիտեմ ես, բայց ինձ թվում է այդքան չկա շատ, արտասահմանում ավելի շատ կլինի։ Այսինքն փորձելու եք ամեն դեպքում շարունակել ուսումը, թե անցնելու եք անմիջապես աշխատանքի։ Չէ, շարունակելու եմ, եթե MGU-ում բացվի մագիստրատուրա, կընդունվեմ անպայման։ Եթե մաթեմատիկա եւ ինֆորմատիկան վերցնենք, իմ կարծիքով պոտենցիալը շատ մեծ է, որովհետեւ Հայաստանի շուկան հենց ծրագրավորողների համար ահավոր ձևին մեծ է ու աշխատատեղերը ավելի շատ են, քան նրանք, ովքեր հենց ծրագրավորող են դեռ։ Ու շատ զարգացող է, այսինքն եթե արտասահմանում շատ են ծրագրավորողներ նույնիսկ չափից դուրս, ապա Հայաստանում պետք են այդ ծրագրավորողները ու հաստատ պոտենցիալ կա։ Իդեպ նրանք որքանով հասկանում են, լավ, շատ շնորհակալություն, որ այսօր եկաք, այո, շատ լավ է, որ այդ ուսանողները ես տեսնում, հա, որոնք իսկապես ուզում են սովորել, ուսուցանել, և դրա մասին շատ համարձակ ասում են հանրությանը, ու ես չեմ խոսում այսպես լավ կամ վատ ժամանակների մասին, բայց երբ նշեցի, որ ժամանակին այդքան էլ տրենդային չէր, երբ գրայեցի, որ խոսքը գրում էր 90-ականները մասին, երբ որ առհասարակ նույն, ասենք, համբավ ունեցող բուհերը չէին առանձնանում իրենց ուսումնական ծրագրերով, այսօր փառք Աստծո Հայաստանում նույնպես կան բազմաթիվ հնարավորություններ, տարբերակներ ստանալ լիարժեք կրթություն, այն էլ միջազգային կրթություն, ստանալ դիպլոմ, հավաստագիր, որը այսպես անցողիկ է ցանկացած մայրցամաքում, և առհասարակ այդ գիտելիքները իսկապես վաղումսոր արդեն կարող է կյանքում նաև կիրառել, բայց մեր խորհուրդը կլինի այնուամենայնիվ այն, որ այս բուրն ուսումնական պրոցեսի ընթացքում չկորցնեք ձեր երիտասարդական եռանդը, շարունակեք զբաղվել սպորտով, պարտադիր զբաղվեք լրագրությամբ, եղեք աշխույժ, ինչպես օրինակ ինչպիսի աշխույժություն և հետաքրություն ցուցաբերեցիք այս անգամ այս նախագծին, և մաղթում եք, որ իսկապես երկրորդ փուլից հետո անցնեք առաջին փուլ, եզրափակիչ փուլ, և որքանով գիտեմ հաղթողին սպասում է մրցանակ, ուղարկում են Հյուստոն մասնակցելու անմիջապես այդ հրթիռի, հա, թողարկմանը, կայանի, որը ուղևորվել է դեպի կայան, ես ուզում էի հարցնել, հա, այնուամենայնիվ, եթե վաղը այսօր ձեզ նման հնարավորություն ընձեռնել, այսինքն մասնակցելու որևիցե մի էքսպերիմենտի, հա, կապված եզրագնացության հետ, գիտեք, որ 2030 թվականին Էլոն Մասկը նախատեսել է բնակեցնել Մարսը, կբնակվեիք Մարսում, կլինեիք այդ առաջինները։ Ոչ, ինչու ոչ, ինձ հետաքրքիր։ Այսինքն հայկական ավանդական Անի նշեց ինչու ոչ, իսկ Անդրեա արդեն ոչ։ Ոչ, չբնակվել, գնալ բնակվել, գնաք Մարս մոլորակի վրա, սկսեք մասնակցել, այնտեղ ապրել, մասնակցել մի հետաքրքիր էքսպերիմենտի, չէիք ցանկանա։ Ես չէի ցանկանա։ Անին մեղ խով շարժում է դրականանում, դեմ չէր լինի, պաստորեն։ Լավ,
Շատ շնորհակալություն ձեզ եւս մեկ անգամ, շնորհակալություն հեռուստատողներին, որ այս երկու ժամ անցկացրեցիք մեզ հետ։ Շնորհակալություն նաեւ Արտուրին, որ մեզ նման հրաշք տնական լիմոնադ մատուցեց։ Եվ շնորհակալություն Անիին, որ վերադարձավ, կարելի ասել այս շրջանում իր հարազատ առավոտյան օջախը։ Մենք կհանդիպենք վաղը։